Արևմտյան Ամերիկայի հայ մշակութային հաստատության երիտասարդներն ամեն տարի Գյումրիում կազմակերպում են ամառային ճամբար՝ մարզի երիտասարդության հանգիստն առավել հետաքրքիր դարձնելու համար։ Սա հայրենիք Սփյուռք կապի սերտացման լավագույն առիթն է, նշում են ճամբարի կազմակերպիչներն ու ուրախությամբ փաստում, որ այսուհետ Ամերիկայի հայ մշակութային հաստատությունը Գյումրիում կունենա իր կեցավայրը։ Այս կենտրոնի հիմնումը ամենալավ օրինակներից մեկն է Հայաստան Սփյուռք համագործակցության, որովհետև այս կենտրոնով մենք տեսնում ենք ոչ միայն Սփյուռքի նյութական ներդրումը հայրենիքում, այլ ֆիզիկական ու բարոյական։ Հայ հեղափոխական դաշնակցության մարզային գրասենյակի մի մասնաշենքը, որ Գյումրու պատմամշակութային նշանակության շենքերից է, գտնվում էր շատ վատ վիճակում, բայց շնորհիվ Արևմտյան Ամերիկայի հայ մշակութային հաստատության և Արամազ երիտասարդության աջակցության բարեգործական հիմնադրամի այն այսօր վերանորոգված է և ծառայելու է որպես Շիրվանյան երիտասարդական կենտրոն։ Տեր և Տիկին Շիրվանյաններն անձամբ են եկել Գյումրի մասնակցելու հիմնանորոգված շենքի բացմանը։ Ես էլ մտածելով Երևանից հետո Գյումրին մեր հայրենիքն է։ Եվ Գյումրիի երիտասարդության, որոնք շատերին անց կյանքը տվեցին այս երկրի համար, չօգնել ավելին, ինչ է, ճիշտ է, գուցե այսպես քաղցած չեն, այս չեն, այն չեն, բայց այս ժողովրդին եթե չօգնես, եթե Գյումրին մեր պատահի, Գյումրին թուլանա, հայրենիքն է թուլանում, Երևանն է թուլանում, հետ էր պատճառը, որ Եվ որ ինձ նշան Փիրումյանը դիմեց, մտածեցի, տեսա, որ տեղին է, որ այս ժողովրդին կարճալեր ենք։ Այնպես կառուցել մեր հաջորդ սերունդը, որ ոչ մինակ ֆիզիկապես, բայց մտածելակերպ ավելի հասուն լինեն և մոտ լինեն իրենց մշակույթին։ Այս շենքի կարևորությունը անե, որ հին պատմական շենք է։ Եթե այստեղ նայեք, կարող եք տեսնել, որ փլատակված վիճակի մեջ է և Շիրվանյանի բարերարներ կողմից աջակցությամբ կարծանք, որ այս մեր հին շենքերից մի հատը փրկել։ Շիրվանյան երիտասարդական կենտրոնը կդառնա նոր սերնդի ազգային դաստիարակության վայրերից մեկը, որտեղ երիտասարդները հնարավորություն կունենան ուսանել տարբեր խմբակներում, երգի, պարի, նկարչության, համակարգչային գիտելիքներ կստանան հատուկ դասարաններում։ Միաժամանակ սա հնարավորություն է տալու կազմակերպել երիտասարդական հետաքրքիր միջոցառումներ։ Վստահ եմ, որ նման լավ պայմաններ ստեղծելով մենք կնպաստենք Գյումրի քաղաքի հարթների պատանիների առօրյայի հագեցմանը։ Մարդիկ երեխաները փողոցից կտրելու, զբաղմունք կունենալու, ստեղծագործական ազգային դաստիարակություն ստանալու լավ հնարավորություն է ստեղծվել Գյումրիում։ Ամենակարևոր նպատակը երեխաներին փողոցից կտրելը և ավելի հայրենասեր, ավելի բանիմաց և բարոյական սերունդ դաստիարակելն է։ Չեն հոգին կապել ստեղին, եվ որ կուզի մեկ տեղ հանգստանալ, մեկ պանանը, կան փոխարենը բարերի մեջ կամ այստեղ են իշտեղ։ Այդ է նպատակ, որ ես ուշաչուն չտասցեցի, եթե պտի մեկ պանանենք Գյումրիում։ Բաքում կազմակերպած մշակութային միջոցառումից հետո շենքի բացման պատիվը վերապահվեց բարերարներին։ Նրանք մեծ վստահություն ունեն, որ ազգանվեր այս քայլը տալու է իր պտուղները, քանզի նպատակը վեհ է՝ երիտասարդներին կրթել և դաստիարակել հայեցի, մշտարդում պահել հայի ոգին, գրով, պատվով և աղոթքով։ Այս կենտրոնը բաց է ամեն երեխեքի համար, կուսակցություն կամ գրոնքի ոչ մի հարց չկա, ամեն երեխեքի համար բաց է, թռները բաց է, հրամվեցեք։ Մարինե Տերբինյան, Արագ Յուրեղյան, Օրագիծ։